Մաթեմատիկա 3-րդ դասարան դաս 99։ Բերված ին նման մեկ այլ դատողություն արա։ Շրջանը դրամագծով բաժանվում է երկու հավասար մասերի, այսինքն՝ կիսվում է։ Մաթեմատիկայում կիսել ասելով հասկանում ենք բաժանել երկու հավասար մասի։ Հատվածը կիսել նշանակում է այն բաժանել երկու հավասար մասի։ Վարժություն 584։ Տիտրում գծիր այս պատկերները եւ դրանցից յուրաքանչյուրը ուղիղ գծով բաժանիր երկու հավասար մասի։ Սա կանեք ինքնուրույն։ Բարժություն 585։ Պատկերներից ոռնեք իսված անվանիր պատկերները եւ նրանց mass-երը։ Շողջան, քարակուսի։ Դարcial քարակուսի, չորրորդ օրինակում նույնպես քարակուսի է։ 5-րդ օրինակում դարcial քարակուսի է։ 6-րդ օրինակում քարանգյուն է, 7-րդ օրինակում եւ 8-րդ օրինակում երանգյուններ են։ 9-րդ օրինակում ուղանգյուն է, 10-րդ եւ 11-րդ օրինակներում դարcial ուղանգյուններ են։ Առաջին օրինակում շրջանը կիսել ենք եւ ստացել երկու կիսաշրջաններ։ Երկրորդ օրինակում քարակուսին կիսել ենք եւ ստացել երկու հավասար երանգյունիներ։ Երորդ օրինակում քառակուսին կիսել ենք եւ ստացել երկու անհավասար ուղանկյուններ։ Չորրորդ օրինակում ստացել ենք երկու հավասար ուղանկյուններ։ 5-րդ օրինակում քառակուսին կիսել ենք եւ ստացել երկու հավասար եռանկյուններ։ 6-րդ օրինակում քառանկյունը կիսել ենք եւ ստացել երկու հավասար եռանկյուններ։ 7-րդ օրինակում եռանկյունը կիսել ենք եւ ստացել երկու հավասար եռանկյուններ։ 8-րդ օրինակում երրանկյուն եկիսելենք եւ ստացել երկու անհավասար երրանկյուններ։ 9-րդ օրինակում ուղանկյուն եկիսելենք եւ ստացել երկու քառակուսիներ։ 10-րդ օրինակում նույնպես ուղանկյուն եկիսելենք եւ ստացել երկու հավասար քառակուսիներ։ 11-րդ օրինակում ուղանկյուն եկիսելենք եւ ստացել երկու հավասար երրանկյուններ։ Վարժություն 586։ Ելնելով նկարում վերված տվյալներից որոշիր մրkerchief-ի յուրաքանչյուրի գինը։ Եթե դժվարանում ես լուծել, ապա փորձիր որևէ երկու խումբ միացնել իրար։ Առաջին խմբում ունենք մեկ նուր և մեկ տાંծ։ Երկրորդ խմբում մեկ խնձոր և մեկ տાંծ։ Երրորդ խմբում մեկ նուր և մեկ խնձոր։ Եկեք իրար միացնենք առաջին և երկրորդ խմբերը։ Կունենանք մեկ նուր, մեկ խնձոր և 2 տાંծ։ 165-ը գումարենք 110-ը եւ կստանանք 270։ Երկրորդ օրինակում կունենանք մեկ նուր, մեկ խնձոր, իսկ առաջին օրինակում մեկ նուր, մեկ խնձոր եւ երկու տանձ։ Նշանակում է, եթե 270-ից հանենք 150, կստանանք երկու տանձի արժեքը։ Երկու տանձը արժენა 120 դրամ։ Մեկ տանձի արժեքը գտնելու համար 120-ը կបաժանենք 2-ի։ Կստանանք 60։ Մեկ տանձը արժե 60 դրամ։ 110-ից կհանենք 60 եւ կստանանք 50։ Կիմանանք, որ մեկ խնձորը արժե 50 դրամ։ 160-ից կհանենք 60, կստանանք 100 դրամ։ Եվ կիմանանք, որ 1 նուրը արժե 100 դրամ։ Մենք ողբացինք 1 նուրն արժե 100 դրամ, 1 տանձը 60 դրամ, իսկ 1 խնձորը 50 դրամ։ Վարժություն 587։ Քେս կիլոգրամ պանիրի համար անին վճարեց 600 դրամ։ Որքան պետք է վճարել այդ նույն պանրից 2 կիլոգրամ գնելու համար։ Նախ կпарզենք 1 կիլոգրամի արժեքը։ Դրա համար կկատարենք 600-ը անգամ 2 գործողությունը։ Կստանանք 1200։ Ապա 1200-ը դարձյալ կբազմապատկենք 2-ով եւ կիմանանք 2 կիլոգրամ պանրի արժեքը։ 1 կիլոգրամ դեղձն արժե 800 դրամ։ Որքան պետք է վճարել 2.5 կիլոգրամ դեղձի համար նախ <N> 800-ը կբաժանենք 2-ի, որպես իմանանք քେս կիլոգրամ դեղձի արժեքը։ Կստանանք 400։ Ապա, քանի որ մեզ պետք է բաժալ 2.5 կիլոգրամ դեղձի արժեքը, կկատարենք 800-ը անգամ 2։ Կստանանք 1600։ Դա կլինի 2 կիլոգրամ դեղձի արժեքը, ապա 1600-ին կգումարենք 400 և կբաժանք 2.5 կիլոգրամ դեղձի արժեքը։ Բարժություն 588։ Գտիր անհայտ բաղադրիչը։ Վանդակի ցանած 325-ը հավասար է 4506։ Վանդակը հավասար է 4506-ին / 325։ 248-ին / Վանդակը հավասար է 8412-ում։ Վանդակը հավասար է 8412-ից 248. հանած 248։ vandak-i ցանած 37-ը հավասար է 5828-ի։ vandaka հավասար է 5828 / 37։ 187-ին գումարած vandaka հավասար է 2116-ի։ vandaka հավասար է 2116 / 187։ -ի. Բաժություն 589. Հաշվիր արտահայտության արժեքը։ Սակայն հաշվեք ինքնուրույն։ Նախ կատարելու եք փակագծերի ներսում եղած գործողությունը, ապա բաժանման եւ բազմապատկման եւ վերջում գումարման եւ հանման գործողությունները։